Ուշագրաւ է, որ հայկական հարցի քննարկումը Բեռլինի վեհաժողովին կազմակերպելու համար հայերը որոշել էին պատվիրակություն ստեղծել։ Եւ պատրիարք Ներսես Վարժապետյանի առաջարկով այդ պատվիրակությունը ղեկավարում է Արևմտյան Հայաստանում, Օսմանյան կայսրությունում առհասարակ եւ նույնիսկ նրա շրջանակից դուրս հայության շրջանում մեծ հեղինակություն վայելող անձնավորություն։ Խոսքը Խրիմյան հայրիկի մասին է, այսինքն Մկրտիչ արքեպիսկոպոս Խրիմյանի մասին, ով եղել էր Պոլսո պատրիարք, եւ նա պետք է ձևավորեր պատվիրակություն, որի մեջ մտնելու էին տարբեր անձնավորություններ, օրինակ Խորեն Նարբեյը, Մինաս Չերազը եւ ուրիշներ, եւ պետք է մեկնեին նրանք բանակցելու եվրոպական այդ մեծ տերությունների մայրաքաղաքներում, ներկայացնելու հայկական ինքնավարության նախագիծը Բալկանյան օրինակով եւ փորձեին ստանալ հայերի համար համապատասխան լուծումներ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։